Nach hans, nach imanze. Adică nach ies. Hetonor im timatsine. Nach hanse 7 mahatsum eghkerits 3-rdne. Vorovhetev hpart marte sksume nachantsel. Եթե հպարտությունը սատանայի հարաբերությունն էր Աստծո հետ, որտեղ որ ինքը փորձում էր աստվածային դառնալ, աստված լինել, Աստծո փոխարեն լինել, նախանձը ուղված է մարդկանց, այսինքն չարը ինքը նախանձեց մարդուն, որովհետև մարդը ուներ Աստծո պատկեր և նմանությունը. Նախանձող մարդու մոտ բնականաբար սկսվում է առաջանալ մի վիճակ, որ կոչվում է մեկուսացում։ Այսինքն նախանձոտ մարդը երբեք չի կարող ճիշտ շփվել իր կողքինի հետ։ Մենք երբեմն տեսնում ենք մարդկանց, ովքեր որ միշտ կյանքից դժգոհ պտտվում են, սրանից նրանից դժգոհում են, կարծում են, որ այդ նախանձությունն է մեզ խանգարում մեր կյանքի մեջ տեսնելու մեր հիմնական ճանապարհը, ընդհանալու ճանապարհը, որը որ իրոք մեծ հնարավորություն կտա ունենալու այն, ինչ որ Աստված կամեցել է, որ մենք ունենանք։ Չկա մարդ, որ չունենա համապատասխան զգացմունքը, հասկանալի, երբ որ հատկապես ինքը պետքա գնահատվի, ինքը պետքա նյութական արդյունք ստանա։ Այս գործընթացը, նախանձի գործընթացը անձի վարքում անպայման ինքը ինչ-որտեղ, ինչ-որ ձևով դրսևորում է։ Իհարկե դրա գերքանակը ինքը արդեն պաթոլոգիկ, ախտաբանական վիճակ է իրենից ներկայացնում։ Ինքը չի կարողանում քնել, ինքը չի կարողանում արմարվել հասարակության տարբեր շերտերին, եւ իր մտքում միշտ գտնում է ագրեսիվ տարբեր դրսևորումներ։ Սրա կողքին մենք ունենք նախանձության այնպիսի ձևեր, որոնք արտաքինի ցուցաբերում են բարի դրեացիականություն, դրական վերաբերմունք, բայց ներսում դյութում են տարբեր տեսակի որոգատներ, բազմաթիվ դաժան ու սև ծրագրեր։ Այստեղ մենք ունենք արդեն չար նախանձի դրսևորման ամենատարբեր դրսևորումը։ Մարդիկ երբեմն տեսնում են մեկի հնարավորությունը եւ նեղում են իրենց անհնար վիճակից։ Մեր ժողովուրդը ուղղակի պետք է հասկանա, որ որբիսի ինքը հոգեբանորեն ավելի առողջ լինի, որբիսի ինքը կարողանա ավելի բավարարված կյանքով ապրել իր առողջության համար, հոգեկան եւ մարմնավոր առողջության համար, նա պետք է ուղղակի հրաշարվի մեղքի ներկայությունից։ Շուտ արտացող մեղք է նախանձը, շատ շուտ առաջանում է և շատ դժվարությամբ վերանում է մեր միջից, ունի սկիզբ և չունի վերջ, որտև նախանձող մարդը իր մեջ ոչ թե վերջնակետին է հասցնում իր մեղքը, այլ ընդհակառակը սկսում է բազմապատկել և կրկնապատկել։ Ես սկսում եմ նախանձել, փոքրիկ նախանձ է առաջանում իմ մեջ, և քանի որ ինքը շարունակական բնույթ է կրում, ինքը մագնիսի նման հավաքում և մեծանում է ավելի, կարծեք թե ծյունի այն գնդակը լինի, հա, որ գլորվելով ծյան վրա ավելի մեծանում է և շարունակում է մեծանալ և հասնել անհամեմատելի չափսերի, որի մասին, որ նույնիսկ նախանձողը կարող է պատկերացում չունենալ։ Եթե գողություն կատարելիս ես վնաս եմ տալիս իմ դիմացինին, իրենը գողանալով, նախանձելիս նախ և առաջ ես վնաս եմ տալիս իմ անձին, կարող է դուք երբեք չհասկանաք, որ ես ձեզ նախանձում եմ, երբեք, և շարունակեք ձեր կյանքի ընթացքը, բայց ես նախանձելով սկսում եմ հիվանդացնել իմ անձը, որովհետև նախանձող մարդը չի այլևս տեսնում իր կյանքում իր ունեցած հարստությունը և բարիքը, որ Աստված տվել է իրեն, և չտեսնելով դա իր մոտ առաջանում է բացասական երանգ կյանքի նկատմամբ, բացասական դիրքորոշում յուրականչուր հարցի նկատմամբ։ Սովորաբար նախանձը մեծ այն մարդկանց մոտ, ովքեր որոշակի արդյունքների ինքնուրույն չեն կարողանում հասնել։ Եվ այստեղից եզրակացություն, եթե մենք կարողանանք մարդու արժանինքները գնահատել օբյեկտիվ տարբերակի մեջ և փոքր տարիքից սասարքել որպես իրականություն, որպես ռեալ գործընթաց, արժևորել և գնահատել դրականը և միևնույն ժամանակ առողջ քննադատել և փորձել վերականգնել բացասականը, այս դեպքում անձի մոտ նախանձության ֆենոմենը ավելի փոքր տարբերակի մեջ և առողջ տարբերակի մեջ կարող է դրսևորել։ Մնացած դեպքերում ինքը ամենատարբեր դրսևորումներով մարդու վարքում առկա է, ընդհանուր մինչև մարդը կարող է նախանձել իր ամենամոտիկին,
Սակայն ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ նախանձող անձնավորությունը ինքը նաև դիսկոմֆորտային անձնավորություն է, բարեհարմար հուգեկի վիճակում չգտնվող անձնավորություն է, որը հետևանքով նևրոտիզմին բնորոշ վարքային դրսևորումներ տվյալ անձի մոտ կարող են դրսևորվել։ Երբեմն ժողովուրդը խոսակցական լեզվով ասում է, չէ, ինչ որ մեկը աչքով տվեց, այ դա նախանձի հետևանք է, երբ որ ես նախանձում եմ իմ դիմացինին եւ չեմ կարող ընդունել դիմացինի հնարավորությունները, ես սկսում եմ լծվել չարությամբ այդ մարդու նկատմամբ, սկսում ես չարանալ բոլորի նկատմամբ, շրջապատի նկատմամբ, հետեւաբար նախանձող մարդը դժվար հարաբերություն է ստեղծում նաեւ հասարակության մեջ։ Այդպես էր օրինակ 5 տակարանում, երբ որ եղբայրները Հովսեփին վաճառեցին։ Նույն հայրը ունեին եւ վստահ եմ, որ հայրը սիրում էր բոլորին, միայն Հովսեփին չէ։ Այդ Հովսեփին մասնավոր վերաբերմունք ուներ, ինչպես որ անհատական վերաբերմունք եւ դրսեւորում ուներ վստահաբար միուս զավակներին, յուրաքանչյուր մեկին իր հնարավորությունների մեջ։ Եղբայրները նախանձից ելնելով վաճառեցին Հովսեփին, որպիսի հայրը այլևս դադարի ուշադրություն դարձնել Հովսեփին եւ իրենց սկսի սիրել։ Այդպիսի նախանձով լծված էր նաեւ Կայենը Աբելի նկատմամբ, որովհետեւ Աստված ընդունեց Աբելի զոհը, իսկ Կայենինը չընդունեց։ Եւ վերջապես այդ նույն նախանձությունը ամենալավ դրսեւորումը գտել Դավիթի եւ Սավուղի հարաբերությունների մեջ, որտեղ որ Սավուղն էլ թակավոր էր, Դավիթը հովի վեր պարզ եկել էր եւ քնար էր նվակում Սավուղի համար, բայց Սավուղը նախանձում էր, որովհետև չէր հասկանում, որ Աստված իրեն թակավոր է կարգել։ Ինքը տեսնում էր, որ Դավիթի մեջ կա Աստծո շնորհի դրսևորումը, իսկ ինքը չի կարող դրսևորել դա։ Նախանձությունը քանդում է Աստծո ստեղծագործությունը ներսից, թե միկրոտեզերքը անձին, որպես այդպիսին, եւ թե ավելի լայն մակրո տարածքը, որտեղ որ մարդը ծավալում է իր հասարակական գործունեությունը։ Ես որպեսի խուսափեմ եւ պատվիրանազանցությունից, եւ կարողանամ ներքին հոգեվոր, հոգեբանական առումով, մտային առումով առողջ ապրեմ, ես պետք է տեսնեմ իմը։ Իսկ մենք միշտ տեսնում ենք մեր կողքինինը։ Դա մարդկային տկար բնության հետևանք է, միշտ տեսնել կողքինինը, դիմացինինը, նա ինչ ունի, ես չունեմ։ Պարզ խոսք կա եւ տարածված չէ, նպատակը արտարացնում է միջոցները, ասում են։ Մեր պարագային միջոցները կարևոր է, թե մենք ինչ միջոցներով ենք այդ նպատակին հասնում։ Եթե ես պետք է դիմացինի ունեցվածքին նայեմ եւ տրամադրեմ, որ ինչու ինքը ունի, իսկ ես չունեմ, ես երբեք չեմ կարող ունենալ եւ բավարարվել եւ ուրախանալ իմ ունեցածով։ Իսկ եթե ես ասում եմ, այ շատ լավն է, շատ ճիշտ է, օգտակար է եւ պիտանի է եւ ես էլ կարող եմ դա անել, նշանակում է ես օրինակ եմ վերցնում իմ եղբորից կամ ինչ որ մեկից, ով որ դա անում է եւ ունի։ Շատ կարեւոր է մեր աշխարհի հայացքը, մեր կողքինի նկատմամբ մենք ինչ աչքով ենք նայում նրան։ Նախանձը մարդուն կարող է մի կողմից բարձրացնել վերև, եթե նա իր մեջ առաջացնում է ակտիվություն, արձին մղում է օբյեկտիվ գործընթացների, որպեսզի նա հասնի դրան, եւ երկրորդը մարդուն կարող է կորց անել, երբ որ արդեն անվերապահ նախանձ, երբ որ աչքերի առաջ մարդու սևանում է, կորցնում է մարդու օբյեկտիվությունը, եւ արդյունքում ինքը կարող է իրականացնել քայլեր, որոնք հավաշարակշռված չեն եւ կարող են հասարակության վրա ունենալ բացասական ազդեցություն։ Յուրաքանչյուր մեկս ունենք Աստվածային մեր շնորը եւ մեր առաքելությունը այս կյանքի մեջ։ Լինենք հոգեորական, աշխարհիկ, չգիտեմ, ինժիներ, բանվոր եւ այլն եւ այլն։ Մարդը պետք է հասկանա, որ այդ նույն աղբյուրը, որ նրան հարստացրել է, կարող է եւ իրեն հարստացնել։ Այն նույն աղբյուրը, որ նրան շնոր է տվել խաղաղ լինելու, կարող է նաեւ իրեն խաղաղացնել։ Եվ հետո պետք է հասկանալ, թե որտեղից դա ունի մարդը։ Մարդը կարող է, չգիտեմ,
miliardner unenal, այս այդ միլիարդները մարդկային արյան գնով ձեռք բերած լինի։ Դրա համար շատ կարևոր է մենք ինչպիսի պարոյական ստանդարտներով ենք ապրում։ Արդյոք մեր պարոյականությունը քրիստոսադիր պարոյականություն է, թե մարդկային է, ինչ որ մեկի կողմից ստեղծված։ Հանձը այն մեղքն է, որ փույն է դնում յուրաքանչյուր մեկի սրտի մեջ։ Եվ որպեսզի դրանից խուսափենք, մենք պետք է հասկանանք, որ կա աստվածային սիրո բացարձակ դրսևորում մեր կյանքի մեջ։ Սերը ամեն ինչ հաղթահարում է։ Հաղթահարում է նաև մարդու ներքին նախանձոտ, հպարտ, բարգածկոտ, ագա, ծույլ վիճակ, այսինքն բոլոր տեսակի մեղավոր դրսևորումները մարդու մեջ կարելի է մաքրել աստծո սիրո ներկայությամբ։ Տեր ասում է, ինձ մոտ եկեք, չէ, եւ ես կհետեւացնեմ ձեզ։ Այսինքն տիրոջ մոտ լինելը այլևս խաղաղության եւ հանգստության նշան է։ Բայց դա չի նշանակում, որ տիրոջ մոտ լինել այս երկրի վրա, սոված ապրել, ծարավ ապրել, մերկ ապրել, դա նշանակում է, որ Աստծո ողորմությամբ ապրել։ Իսկ Աստծո ողորմությունը ամեն ինչ է մտցնում իր մեջ, որտեղ ամեն ինչ Աստծո ստեղծեց մարդու համար։ Որպեսզի մենք նախանձությունից հեռու լինենք եւ փոխանակ մարդուն նախանձենք, այլ կարողանանք փառաբանել Աստծուն իր տվածի մեջ, մենք պետք է Աստծո գերագույն ներկայությունը կարևորենք մեր կյանքի մեջ։ Աստծո ներկայությունը ոչ թե մեզ հարստացնելու համար է, ոչ թե մեզ ավելի գեղեցիկ դարձնելու համար է նյութական բարիքների մեջ, Աստծո ներկայությունը մեզ մաքուր և կատարյալ պահելու համար է։ Այն մարդով Աստծո հետ է քայլում, չի կարող որվացի խնդիր ունենալ, որտեղ Աստված նույնիսկ մարգարեին էր կերագրում ագրավների միջոցով։ Ես մաղթում եմ, որպեսզի մեր հավատացյալ ժողովուրդը իսկապես հասկանա, որ իր ճանապարհը գնում է դեպի Աստված։ Եփրեմ Ասորի հայրապետն ասում է, Աստված ամեն առավոտ շնոր է տալիս մեզ։ Հարց է, մենք որքանով ենք վերցնում այդ շնորը։ Հետևաբար մաղթում եմ, որ շնորին ավելի շատ տեղ տանք Աստվածային, Սուրբ Հոգու շնորին մեր կյանքի մեջ, որը որ կմաքրի մեր սիրտը նախանձությունից և տարատեսակ մեղքերից։ Մեղքից խուսափել ինքնուրույն սեփական նախաձեռնությամբ հնարավոր չէ։ Միայն և միայն մեղքը պետք է բուժել բժշկի օգնությամբ, իսկ բժիշկը ինքը Տերն է, Սուրբ Հոգու շնորների միջոցով։ Ուրեմն թող մեր ժողովուրդը, մեր հավատացյալ քույրերը և եղբայրները ավելի շատ հայցեն Աստծո շնորհի ներկայություն իրենց կյանքի մեջ, որով որ իրենց սրտի խաղաղություն և հանգստություն այլևս թույլ չի տա, որևէ մեղք սատանայական ներխուժի մեր կյանքի մեջ։